Հարգելի լրագրողներ, ուրեմն ես կարծ կանդրադառնամ այսօրվա կատարվածին եւ երկու բառով կասեմ, որ հանրությունը իմանա։ Այն ինչ որ կատարվել է այսօր, ընդհանրապես դրա անհրաժեշտությունը չի եղել։ Ես ամսվա 7-ին, երբ առաջին անգամ քնչական կոմիտեից քնիչներ եկել են եւ փորձել են արգրավել մեքենան, այն սկզբից ուզում եմ ասեմ, որ սա մեքենա է հարց չի, սա ուղղակի Արցախի մնացորդների վերացման հարց է, եւ այդ ժամանակ որ փորձել են մեքենան տանեն եւ հասկացել են, որ դա անօրինական է եւ դրա համար պետք է դատարանի համապատասխան վճիռ լինի, հեռացել են։ Այդ նույն երեկոյան ես հեռախոսազրույց եմ ունեցել քնչական կոմիտեի ղեկավարի հետ իրանախաձեռնությամբ եւ վերջնական մեր խոսակցության արդյունքը եղել է այն, որ ինքը ասաց, որ իրեն սխալ են զեկուցել եւ այդ սխալ զեկույցը փակելու համար ինքնագլուխ որոշումներ են կայացրել մեքենան արգրավելու, և ինքը չի իմացել, որ այդ մեքենան սպասարկում է Արցախի նախագահին, և եթե իմանար, այդպիսի բան չէր լինի։ Եվ այսօր ես համոզվել եմ, որ և ես իրան փոխանցել եմ, որ անհրաժեշտության դեպքում անհետաձգել ինչ որ քնչական գործողություններ անելու համար պատրաստ եմ այդ մեքենան, որտեղ ասեք ուղարկեմ։ Եվ այսօր այս իրավիճակը, որ ստեղծվել է ինձ քնչական կոմիտե հրավերելուց հետո, անթույլատրել եմ համարում եւ դատապարտում եմ, որովհետեւ դրա իմաստը չեմ տեսնում։ Մենք այդ մեքենան որտեղ ասենք ուղարկենք, եւ մեր պայմանությունը այդպեսին է եղել։ Եվ այն իրավիճակը, որը ստեղծվել է այստեղ մուտքի դռները ջարդելով, մեքենան բռնի տանելով, դա ուղղակի ցույց է տալու վերաբերվում Արցախի նկատմամբ։ Մնացած հարցերի շրջանակում ես խոստացել եմ, որ կանդրադառնամ եւ առաջ գայեմ եւ ինքս խոստում եմ պայելեմ եւ կանդրադառնամ, եւ դուք տեղի ունեք այս ամեն ինչը։ Պարոն նախագահ, թույլ տվեք եւս մեկ հարց, ձեզ այսօր հարցակնության էին կանչել, արդյոք դա վերաբերում է քրեական վարույթին, որով անցնում է ձեզ ուղեկցող տղաներից մեկը, իբր թե մեքենայի տարածքում թմրանյութ հայտնաբերելու մասով եւ ինչ։ Ոչ, ինձ այսօր հրավիրել են որպես ՎԿ ցուցմունք տալու Սարգիս Գալստյանի գործով, տեղյակ եք Արցախից տեղափոխվելուց այս վերջի ժամանակակատվածում, եւ ես որպես ՎԿ արձականվել եմ եւ տվել եմ իմ տեղեկությունները, ինչ որ ես ունեցել եմ, այո։